Ո՞ր կյանքի մասին է խոսքը։ Ապրելու պարզ, մեր ամենօրվա կյանքի մասին է խոսքը, թե անգև վեր ուրիշ կյանքի մասին, որի համար մենք որպես մարդիկ կոչված ենք հոս ըլլալու և ապրելու։ Այն կենսաբանական կյանքի մասինը, biological կյանքի մասինը, որ ես և դուք կծնինք այս աշխարհը կգանք, լավ կամ վատ կերպով, դրամով կամ առանց դրան, պաշտոնով կամ անպաշտոն, տունով թե անտուն, հագեցած ուշ թե անոթի, գեղեցիկ մարդկանց չափանիշով, թե տհաճ, բարի կամ չար, ո՞ր կյանքի մասին է խոսքը, այդ զուտ ֆիզիկական, կենսաբանական, թե անգև վեր ավելի ուրիշ կյանքի մը։ Մենք այն կյանքի մասին է, որ կուզենք, որպեսի ոչ թե պարգևը, այլ անընդհատ հիշեցնե, որը իմ եսի, իմ անձի սահմանի, բանդի թակավորության մեջ չէ, այլ անգև դուրս է։ Այն կյանքի մասին, որ կրնա ուրիշի կյանքը փոխել, այն կյանքի մասին, որը կպատկանի ոչ միայն անձի մը, այլ կպատկանի ամբողջ հավաքականությանը, այն կյանքի մասին, որի մեջ անտարբերություն, գոյություն չունի, այն կյանքի մասին, որը ինձի ավելի բարձր չի դներ, քան իմ եղբայրը և քույրը, այն կյանքի մասին, որի ոչ թե ես գլուխս բարձր հպարտության մեջ կապրեմ, քանի որ որոշ առավելություններ ունեմ, այլ այն կյանքի մասին, որը ցորենի հասկի պես լեցուն գլուխով, որի լեցված գլուխը կխոնարի և կապրի այդպես իր ամբողջ համեստության և խոնարության մեջ մարդու արժեքը։ Այն կյանքի մասին, որը չի զլանար ամեն վարկյան խոսել սիրո մասին, բարության մասին, զորության մասին, խոսել այն բոլոր օրդությունների և շնորների մասին, որ Աստված բնականից մեզ պարգևածը։ Այդ կյանքն է, որ կուզենք, որպեսի տրվի քու ժողովրդին, իր ժողովրդին, որ դուք եք։ Երկրորդ աստիճանը, որ կխնդրենք, կսենք, օրդնեք քո ժառանգությունը, քու ժառանգությունը օրդնեք, ով են, ինչ են այդ ժառանգությունը, մեկ ենք այդ ժառանգությունը, սիրելիներ, այս աղոտքը օտարի մասին չէ, մեկումը մասին չէ, որ հեռու է մարդկությունից, այլ անոնց մասին, ովքեր որ այսօր, այս վարկյանին, հոս կապրին, կգործեն և կշնչեն, մարդու մասին, որ բարձրագույն իմաստով, որպես ժառանգություն կպատկանի Աստծուն։ Այսօր դուք եք այդ ժառանգությունը, մենք կսենք քո ժառանգությունը օրդնե, և անի դուք եք, դուք և ուրիշ ոչ ոք։ Ինչ է այդ ժառանգությունը։ Այն ամենը, ինչ որ Աստված կնե այս երկրի վրա, կնե ձեր ձեռքով և ձեր միջոցով, կնե մեր բոլորի ջանքով, ոչ թե իր ֆիզիկական անպայմանորեն ներկայությամբ, կնե իմ և ձեր ձեռքով, իմ և ձեր կյանքով, իմ և ձեր միջնորդությամբ, ինքը, եթե կուզեք իմանալ, իր գոյությունը բացարձակ իմաստ կրնա ըլլալ չունենալ առանց ինձ և ձեզ, առանց մարդու, առանց իր ժառանգության, որ մենք ենք։ Եվ այս պատիվը տրված է մեզ է, մարդ ըլլալու պատիվը տրված է մեզ է, ապրելու այն կյանքով որպես ժառանգություն, որը մենք վաստակել ենք մեր ծնունդով,
աշխարհ ենք եկել մեր ծնունդը եւ կոչված ենք տարածելու որպես բարության եւ Աստծո նշան այս կյանքի մեջ։ Հետևաբար դուք եք այդ ժառանգությունը, սիրելիներ։ Եվ երրորդ աստիճանը ամբողջությանը մեջ պահել քու եկեղեցին։ Մենք միշտ ասած ենք, նորեն կսենք, նորեն կկրկնենք։ Եվ ասի կուզեմ, որ ձեր միտքի մեջ շատ հստակ, հստակ ըլլա։ Ապրող եկեղեցին, շնչող, գոյություն ունեցող եկեղեցին, քարերը չեն, պատերը չեն, որևէ հասցեի վրա գտնվող շենք մեջ չէ։ Անոնք արտաքին նշաններ են մեր ներքին ոգևոր ապրումին։ Դուք եք ժողովուրդը, դուք անձինք, շնչող անձինք, ապրող անձինք, գոյություն ունեցող անձինք։ Երբ կխոսենք եկեղեցու մասին, երրորդ դեմքով եկեղեցին, ես, մենք, այդ եկեղեցին, մեզ մեր դուրս չկա ուրիշ բանը, գոյություն չունի ուրիշ բանը, լավն է, վատն է, կեշն է, աղեկն է, բոլորն էլ մենք ենք։ Շնորով ապրողն էլ, առանց շնորի ապրողն էլ, հոգիով նցվածն էլ, անհոգի էլ, բոլորն էլ մենք ենք։ Այդ եկեղեցին կսե աղոթքը, լրումիտ, ամբողջության և գեղեցկության փայլի մեջ պահե։ Նորեն դուք, քու եկեղեցին, քու ժառանգությունը, քու ժողովուրդը և քու եկեղեցին։ Ուրիշ բան չկա այսօր մեջ, կյանքը, ժողովուրդը, որը կպատկանի Աստծուն, ժառանգությունը, որը նորեն կպատկանի Աստծուն, և եկեղեցին, այս մարդիկը, այս ժողովը, այս ժողովուրդը, որ նորեն իրեն կպատկանի, ոչ մեր դրամով կմնանի, ոչ մեր գիտակցած աշխատանքով կմնանի, ոչ ոչինչով, ասոնք բոլորը մեր միջոցներն են, մարդկային օրեն միջոցներն են, այդ կյանքը շարունակական դարձնելու, բայց ամենաբարձրագույն իմաստով ան կպատկանի Աստծուն, կպատկանի իրեն, և ովքեր չեն հավատար, որ իրեն կպատկանի, տիրոջը կպատկանի, անոնք արդեն իսկ իրենց գոյության իմաստը ինչ-որ չապով արժը զրկած և զրկած են այս կյանքի մեջ։ Այսօր սիրելիներ, մենք այս երեք տողի մեջ ուզենք ձեր աչքերի առջև բերել զանազան երեսները մեր կյանքի, որոնք կառնչվեն մեզ հետ, չեն առնչվի մեզ հետ, հեռու են մեզ մեր, մոտիկ են մեզ մեր, այն չապով, որ չապով, որ մենք ուզենք, որ մեզի հեռու կամ մոտը լինի, այն չապով, որ ուզենք մեր կյանքին խառնել անունս։ Այսօր մեր ընդհանրապես տարածքին, ոչ միայն այս քաղաքի մեջ, ոչ միայն այս երկրի մեջ, այլ ամբողջությամբ մեր աշխարհի բոլոր տարածքին բազմաթիվ մարտահրավերների, բազմաթիվ դժվարությունների, առաջացած խնդիրների առջև, մենք որպես այ ժողովուրդ, ապրող ժողովուրդ, հին ժողովուրդ, բայց կհավատամ ոչ հնացած ժողովուրդ, այլ հին ժողովուրդ, ինչ ունենք մենք այս երեք աստիճանների մեջ, այդ ժառանգության, այդ ժողովուրդը լալու և ամբողջական եկեղեցի լալ, մանավանդ այսօր մեր բոլոր նորենքը կրկնեմ մարտահրավերների և դժվարությունների առաջ, ինչ ունենք, թե ընելիք, և թե սպասելիք, և թե տալիք։ Գիտեք, որ մեր կյանքը թե այս երկրի մեջ, թե այս քաղաքի մեջ, և թե այլուր աշխարհի բոլոր ծակերի մեջ, ցավոք սրտի, սիրո և խաղաղության կյանք չէ։ Ով կուզե